Ողջունում եմ ձեզ, սիրելի քրիստոնյա։ Աստված օրհնի ձեզ։ Այսօր մի հրաշալի թեմա կա սրտիս մեջ, որ կուզենամ կիսվել ձեզ հետ։ Կկարդանք Աստվածաշնչից, կխոսենք վկայություններից, կխոսենք իրականությունից։ Գիտեք, այսօր իրականում շատ խառ իրավիճակների ժամանակներ են, և շատ կցանկանամ, որ այս խառ իրավիճակների մեջ Աստվածաշնչից մի քանի տեղ նայենք ու տեսնենք, թե Աստվածաշունչը ինչ է մեզ ասում նման ժամանակներում։ Գիտես, առաջի բանը, որ ուզում եմ կարդամ, Ղոկաս 10, 19 և 20-րդ խոսքը, այսպես է գրված. «Ահա իշխանություն եմ տալիս ձեզ կոխել օձերի և կարիճների վրա և թշնամու բոլոր զորության վրա, և ձեզ ոչինչ չի վնասի»։ Գիտես, Աստվածաշունչը խոսում է մեր մասին ու ասում է, ինձ հավատացողներին իշխանություն եմ տալիս, որ կոխեք օձերի և կարիճների, այսինքն տրորեք օձերի և կարիճների վրա, և թշնամու բոլոր զորության վրա իշխանությունը տալի Աստված, ու ասում է, ձեզ ոչինչ չի վնասի։ Գիտես, հետաքրքիրը որն է, սիրելիս, որ արդեն մենք ունենք պաշտպանություն, արդեն ունենք մենք զորություն, իշխանություն Աստծուց տրված, որ մեզ ոչ մի բան չի լինի և մենք չենք վնասվի։ Բայց շատ կարևոր մի բան եմ ուզում ասեմ, որ սրա մեջ շարունակություն կա։ Սրա մեջ շարունակություն կա, ու Հիսուսն ասում է, «Սակայն սրա համար մի ուրախացեք, որ ոգիները ձեզ կհնազանդվեն, բայց առավել ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում»։ Այո, Աստված այսօր մեզ կպաշտպանի վիրուսներից, այո, Աստված մեզ կպաշտպանի փոթորիկներից, քամիներից, մեզ Աստված կպաշտպանի օձերից, կարիճներից, ու Աստված մեզ զորություն է տվել թշնամու ամբողջ, այդտեղ գրված է, նրա բոլոր զորության վրա իշխանություն եմ տվել։ Բայց մի հատ լավ բան ասում, ասում է, դա չի ուրախանալու, այլ ուրախանալուն նա է, որ մեր անունները գրված է երկնքում, սիրելներս։ Ես ու դու պետք է ապրենք այնպես, որ մեր անունները կյանքի գրքում լինի և կյանքի գրքից չջնջվի։ Գիտես, Աստվածաշունչը ասում է, որ դավանում է Հիսուսին, ընդունում է Հիսուսին, նրա անունը գրվում է կյանքի գրքի մեջ։ Բայց շատ կարևոր մի տեղ կա Աստվածաշնչում, որ ես հայտնության 3-4-5-ը կարող ենք կարդալ, որ ես կարդալուց մի բան հասկացա, որ արի կարդանք նոր, կսկսենք խոսալ հայտնություն 3-4-րդ և 5-րդ խոսքը։ Բայց մի քանի անձիկ ունես Սադեսի մեջ էլ, որ իրանց հանդերձները չկեղտոտեցին։ Սիրելիներս, այսինքն կարող են մարդիկ հանդերձները կեղտոտենել։ Ու շարունակությունը նա ինչ է գրված, ասում է, նրանք սպիտակներով ման կգան ինձ հետ։ Նայեք, սա բարի լուր է, սիրելիս, ով որ հանդերձը, ով որ իր արդարությունը երկրի վրա չկեղտոտի, Աստվածաշունչ էլի հայտնության գրքի մեջ գրված գրում է, որ Սբեհեզը, հանդերձը սուրբերի արդարությունն է, ու ասում է, ով որ իր հանդերձը չկեղտոտի, նրանք սպիտակներով ման կգան ինձ հետ, որովհետև արժանի են։ Ու 5-րդ խոսքը ուշադիր եղեք, ինչ է խոսում։ 5-րդ խոսքն ասում է, «Եվ ով որ հաղթում է, նա սպիտակ հանդերձ կհագնի, և նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի, և կդավանեմ նրա անունը իմ հոր առաջին և նրա հրեշտակների առաջին»։ Կդավանեմ իմ հոր առաջին, հիշեք այս խոսքերը, Հիսուսն ասեց, «Ով որ ամաչի ինձ համար, ես էլ կամաչեմ իր համար, իր անունը դավանել իմ հոր մոտ, իմ երկնային հոր մոտ»։ Սիրելիս, ուշադիր եղի, սիրելիս, շատ կարևոր է, որ ես ու դու հասկանանք, այս կյանքում ամենակարևոր բաներից մեկն է, որ մեր հանդերձները սպիտակ լինի, որ մեր հանդերձները չկեղտոտվի, ու նրանից հետո ասում է, «Ով որ հաղթում է, նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի»։ Ու երբ որ ես մի բան էի լսում, ես մի բան էի սա կարդում է, ես մի բան էի հասկանում, որ եթե պաստորը մենք չհաղթենք, կյանքի գրքից մեր անունները միգուցե ջնջվի, որտեղ ասում է, եթե մինչև վերջ հաղթի, ով որ մինչև վերջ հաղթի, սպիտակ հանդերձներ կհագնի և նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի»։ Սա ինչ-որ բանի մասին խոսում է, իսկ եթե մինչև վերջ չհաղթի, պաստորեն կյանքի գրքից կարող է ջնջվել ինչ-ինչ մարդկանց անունները, ու ցավում եմ, ու քավ լիցի, որ ես ու դու այդպես ապրենք, ու ցավում եմ, որ ինչ-որ մեկի անունը կարող է ջնջվի կյանքի գրքից, ելներես։
Նայեք շարունակությունը, կուզենամ մի ուրիշ տեղ կարդամ. Հիսուս Քրիստոսը ասում էր, որը գալիս այս աշխարհի իշխանը, Հովհանես Ավետարանի 14-րդ գլխում է, 30-31-րդ խոսքը ասում է, ահա գալիս այս աշխարհի իշխանը, ու ինձ վրա ոչինչ չունի, ու ինձ վրա իշխանություն չունի. Գիտեք ինչն է կարևոր ցերելներս, ոչ թե կարևոր է որ հիվիրուսներ կա, հիվանդություններ կա, փոթորիկներ կա, խնդիրներ կա, խնդիրներ կա, այլ կարևորը որ նա քո վրա իշխանություն ունենա, ու ոնց որ Հիսուս այս երկրի վրա կանգնեց ու ասեց գալիս այս աշխարհի իշխանը եւ ինձ վրա ոչինչ չունի, այդպես ես կցանկանամ իրան հավատացող ժողովուրդը ես ու դու կանգնենք օրերից մի օր ու ասենք գալիս այս աշխարհի իշխանը ու ինձ վրա ոչինչ չունի։ Ինչի ոչ, սիրելիներս, ինչի ոչ, բայց շարունակություն կա սրա մեջ, որ ինչի որ գրված է, ինչի մեր վրա իշխանություն չի ունենա ու ինչի Հիսուսի վրա իշխանություն չեր ունենա, որովհետև 31-րդ խոսքում ասում է, որովհետև ինչպես Հայրը պատվիրեց ինձ, այդպես ես անում եմ։ Երբ որ Հայրը ինչպես որ պատվիրում է, մենք այդպես ենք անում, սիրելիներս, գալիս է այս աշխարհի իշխան ու մեր վրա ոչինչ չի ունենում։ Մի վախեցի, ուղղակի ամուր բռնվիր Հիսուսից, ուղղակի ուղղակի չի լինում մեր պաշտպանությունը, լինում է այն ժամանակ, սիրելիներս, երբ որ մենք անում ենք այնպես, ինչպես որ Հայրը մեզ պատվիրում է։ Մի ուրիշ տեղ գրված է, սիրելիներս, որ կներեք, մի ուրիշ տեղ գրված է, որ այս ամբողջ աշխարը, Եսայա մարգարության 6-ի 1 ու 2 խոսքնա, ասում է, վեր կաց և լուսավորվի, որովհետև լույսը եկել է, և տիրոջ փառքը ծագել է քեզ վրա, որովհետև ահա խավարը ծագել է երկիրը և մարախուղը ազգերը, բայց քեզ վրա ծագում է Տերը, և նրա փառքը երևում է քեզ վրա։ Այս ամեն ինչի մեջ վերկած բառը կա, սիրելիս, վերկած Աստվածաշնչում տարբեր բաներ կա, վերկացով ասում է, վերկացով քնած, վերկած մեռածդ վիճակից, վերկած խավարից, դուրս արի խավարից, ու երբ որ այդ վերկած կոչին մենք արձագանքում ենք, գալիս է ժամանակ, սիրելիս, որ աշխարը այո աշխարի վրա պատում է խավարը, երկիրը ծակում է, ազգերի վրա ծակում է մարախուղը, բայց իմ ու քո վրա ծակում է Տերը, ու նրա փառքը ողողում է մեր կյանքում, ու նրա փառքը հայտնվում է մեր կյանքում։ Սիրելիս, շատ կարևոր է, որ մենք խավարից զատվենք, շատ կարևոր է, սիրելիներս, որ այն ժամանակ մենք կառուցենք մեր հոգևոր կյանքը, այն ժամանակ մենք կառուցենք մեր տապանը, երբ որ դեռ ջրեղեղ չկա, երբ որ փոթորիկ չկա, երբ որ վիրուսներ չկա, երբ որ հարձակումներ չկա, շատ կարևոր է այդ ժամանակ կառուցենք այնպես, ինչպես որ Հայրը մեզ պատվիրում է, ոնց որ Հիսուսն ասեց, ու դրա համար կասենք անձրևներ, ջրեր, քամիներ, փոթորիկներ կլինեն, բայց ես կանգուն կմնամ։ Սիրելիս, լսիր Աստծո խոսքը ու կատարիր այդ ամենը, որ ժայռի վրա կառուցես, որ ժայռի վրա տունդ կառուցես։ Ամեն, փառք Հիսուսին։ Մեկ ուրիշ տեղ եմ ուզում կարդալ, Աստվածաշնչում գրված է, Աստվածաշնչում Եսայա մարգարության 6-ի 3-ը գրված է, որ տիրոջ երկիրը լիքնա տիրոջ փառքով։ Գիտեք, հիմա նայում ենք այս ազգերի մեջ, այս երկիրների մեջ, աշխարում, ամբողջ աշխարում լիքնա վիրուսները, լիքնեն փոթորիկները, լիքնա կրիզիսները, լիքնեն պրոբլեմները, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, ասում է, Աստծո փառքը լիքնա երկրի վրա, ու փառք ասում, երբ որ մենք Քրիստոսի հետ ենք, տիրոջ փառքն է մեզ վրա լինում, միգուցե ամբողջ աշխարը, չգիտեմ, ծակած լինի խավարը, միգուցե ամբողջ աշխարը մարախուղը, ոնց որ Աստվածաշունչը Եզեկելի Եսայա մարգարության 60-րդ գլխում ասում, միևնույնա, կան մարդիկ, որոնց վրա Աստծո լույսն է ծակում, կան մարդիկ, որոնք Աստծո փառքն է ծակում նրանց վրա, ամենակարևոր մի հատ բանը, որ երբ որ Աստված ասում է, վերկաց ով քնած, վերկաց մեռյալ վիճակիցդ, վերկաց արթուն մնա, աղոտ կարա, տիրոջ հետ խոսա, տիրոջ հետ շփվի, Աստված օրհնի քեզ, սիրելիս, իմ կոչն է քեզ, որ այսօր այս ժամանակներին ամուր ավելի ամուր բռնվես Աստծուն, ու երբ որ Աստված կանցկացնի այս ամենը ու ամեն բան լավ կլինի քո մոտ, դու ավելի ու ավելի ամուր բռնվես Աստծուց, որովհետև նորից եմ ուզում հետ վերադառնանք ծննդոց 7-րդ գլխի մեջ,
Եվ որ նոյին ասեց կառուցի տապանը, այդ ժամանակ չկար ոչ ջրեղեղ, ոչ ջուր, անգամ ջրի կրիզիս էր։ Ամեն ինչ նորմալ էր, ինչ ջրեղեղի մասին էր խոսքը, ինչ անձրևի մասին էր խոսքը, բայց շատ անգամ մեր լավ ժամանակները պետք է կառուցենք մեր տապանը, մեր լավ ժամանակները լցվենք Աստծո խոսքով ու փորձությունների ժամանակ այդ Աստծո խոսքը կիրառենք մեր կյանքում, հավատալով, հիշելով, Սուրբ Հոգին ամեն բան կսովորեցնի, կհիշեցնի գրված Աստվածաշնչում է, Աստվածաշնչի մեջ։ Մենք վերցնենք ու այդպես ապրենք, մենք վերցնենք ու այդպես առաջ շարժվենք Հիսուս Քրիստոսյանով, եղիր օրհնված իրենից։ Մեկ ուրիշ տեղ եմ ուզում կարդամ, նայեք Աստվածաշնչում ինչ է գրված, ասում է, որ Աստծո խոսքը երբեք չի անցնի, Մատթեոս 24:25-ը, երկինքն ու երկիրը կանցնի, բայց իր խոսքը չի անցնի, երբ որ Աստվածաշունչը ասում է, որ ես սաղմոսների մեջ, նայեք, երբ որ Աստվածաշունչը ասում է, որ ես ծեր էի, երիտասարդ էի, ծերացա, հեսա մի րոպե տեղը գտնեմ, հեսա, Սաղմոս 37:25 ասում է, երիտասարդ էի, երեխա էի, ծերացա, չտեսա արդարին երեսից թողնված, ոչ էլ նրան զավակին, որ հաց մուրա, սիրելիս, Աստվածաշունչն ասում է, մյուս տեղում ասում է, որ երկիր, երկին կանցնի, ոնց որ նոր կարդացինք Մատթեոս 24:35-ում, իմ խոսքերը չեն անցնելու։ Եթե ես ասել եմ, որ արդարը երեսից թողնված չի լինի, երեսից թողնված չի լինի, հիշում եք այն պատմությունը, այն պատմությունը հիշում եք, երբ որ Սոդոմն ու Գոմորը ուզում էր կործաներ Աստված, հիշում եք այդ պատմությունը, ասեց, եթե 10 արդար գտնեմ, եթե 5 արդար գտնեմ, եթե արդարներ լինեն, ես չեմ կործանի։ Սիրելիս, փաստորեն արդարները կանան մեծ բան անեն այս երկրի վրա, արդարները կկարողանան կանգնացնել այս վիրուսները, արդարները կկարողանան իրենց աղոթքներով, իրենց բարեխոսություններով կանգնացնեն այս ճգնաժամը երկրի վրա։ Սիրելիս, դուք պատկերացրեք, եթե Սատանան ինչ-որ հնարքներ անի այս երկրի վրա, Աստված կարող է կանգնացնել։ Բա որ Աստված անգարց կործանի երկիրը, երբ որ Աստված կրակով է կործանելու երկիրը, այդ ժամանակով է կանգնացնելու, ով է կանգնացնելու, սիրելիներս, այդ ժամանակ հավատացողը փրկվել է ուղղակի անհավատը կորչելու է ու վերջ։ Փրկող չի լինելու ուրիշ ոչ մեկ ու ուրիշ ոչ մեկի ձեռքով, ոնց որ Աստվածաշնչում է գրված, ուրիշ ոչ մեկի ձեռքով փրկություն չկա, միայն Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Դրա համար ժամանակն այսօր մենք մտածենք, ժամանակն մեր հոգևոր կյանքի մասին մտածենք ու չվախենանք անկախ նրանից, օձեր կլինեն, կարիճներ կլինեն, անկախ նրանից ջրեղեղներ կլինեն, թե վիրուսներ կլինեն, անկախ նրանից ինչ իրավիճակներ կլինեն, մենք չվախենանք։ Գիտես, երբ որ ամբողջ երկիրը ծածկվել էր, ամբողջ երկիրը ջրեղեղը ծածկել էր, գիտես, Նոյի տապանը, որը Աստծո պատվիրանին հնազանդվելն էր, իմիջայլոց ընդհանուր տապան կարող ենք այսպես ասել, տիրոջ հնազանդության պտուղը Նոյը վայելեց, երբ որ հնազանդվեց, այնտեղ ասեց խիժաբեր փայտ վերցրու, կարծեմ այդ բառը օգտագործեց ծննդոց 7-ում թե 6-ում, ասում է խիժաբեր փայտ վերցրու, երկարությունը այսպես արա, լայնությունը այսպես, պատման այս կողմից, դուր այս կողմից, եւ այլ եւ այլն, չափսերը բոլորը տվեց։ Գիտես կարևորը ո՞րն էր, որ դա հնազանդության պտուղ դարձավ, երբ որ Նոյը հնազանդվեց ու կառուցեց, իր կառուցածը բանից պարզվեց լավն է թե վատն, այն ժամանակ երբ որ ջրեղեղը եկավ, ու ջրեղեղը գալուց, իրենից, եթե դու անհնազանդություն ես արել ժամանակին, որ դեռ անձրևներ չկար եւ դեռ փոթորիկներ չկար, բայց անհնազանդություն ես արել, իրենից, փոթորիկի անձրևի ժամանակ քո տապան ուղակի կջախջախվի, քո տապանիդ մեջ ջուր կլցվի, կխեղտվես, բայց երբ որ դու ամեն բան լավ ալինում ու դու հավատարիմ ես լինում, քո ծածուկում էլ մեղքեր չես գործում, քո առանձին, որ հնարավորություն ունես լիքը մեղանչելու ու դու չես մեղանչում, գալիս է անձրևները, գալիս է փոթորիկները, պրոբլեմները, քեզ ոչինչ չի պատահում։ Աստվածաշնչում մի ուրիշ լավ տեղ կասում է, ամեն բան ինձ սիրողների համար կպտտեմ դեպի բարին։ Սիրիր Աստծուն, հավատարիմ եղիր Աստծուն, եւ ամեն վիրուս, ամեն փոթորիկ, ամեն կրիզիս, ամեն իրավիճակներ Աստված կպտտի դեպի քեզ, դեպի բարին, դեպի քո օրհնությունը, ու թեև աշխարի վրա խավար կծակի քեզ վրա, լույս է ծակելու, թեև ամբողջ աշխարը կվնասվի, բայց դու կօրհնվես, սիրելիս,
եղիր ավատարիմ Աստծո հետ ու չկասկածես սիրելիս, Աստծո խոսքը չի անցնի, երկիր երկին կանցնի, Աստծո խոսքը չի անցնի, հավատարիմ բռնիր Աստծուց ու չկասկածես, հալելույա, փառք Հիսուսին, շարժվենք առաջ, կուզենամ մյուս տեղը կարդամ, հալելույա, ամենա սենց ուժեղ ու հզոր տեղերից մեկը, սա է, որ սատանան ոչինչ չի կարողանում անի մեզ, հավատացյալներիս, հավատացողներիս, սա է Հովանես 11:25-ը, ասում է, Հիսուսը նրանց ասեց, ես եմ հարությունը և կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի կապրի։ Այստեղ դուք չեք պատկերացնում սիրելիները, սատանան ոնց է գլուխը բռնած իր պարտության համար գոռում։ Ասում է, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, ու ես ու դու այն մարդիկ պետք է լինենք սիրելիներ, որ Հիսուսի նման կա ժամանակ կանգնենք ու ասենք, ուր է մահ քո խայթոցը, ուր է գերեզման քո զորությունը, ես ու դու պետք է կանգնենք ու ասենք դա, գիտես, ոնց որ Հիսուսը ասեց, բայց սա ասում է այն ժամանակ սիրելիներ, և որ ասում է, ով որ հավատա ինձ կապրի, թեև մեռնի էլ կապրի։ Մենք պետք է հավատանք, մենք պետք է հավատքին համեմատ գործեր ունենանք այս երկրի վրա, ոչ թե արդարության գործերը, ինքնարդարության գործերը, որ գործերով արդարանանք, գործերով պարծենանք, մենք այս ենք արել, մենք այս ենք արել, Տեր այս ինչ արեցինք, Տեր այն ինչ արեցինք, եւ Տեր օրերից մի օր ասեց, ես ձեզ չեմ ճանաչում, այլ այն գործերը, այն հավատքից բխող գործերը, սիրելիները, որ ես հավատում եմ, դրա համար սպասում եմ, հավատում եմ, դրա համար աղոթում եմ, հավատում եմ ու դրա համար վստահում եմ քեզ, Տեր իմ Աստված, փառք Հիսուսին, Աստված օրհնի քեզ, ու սա այն խոսքն է, որ ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, սատանան ստեղ հասկանում է իր պարտությունը, փաստորեն, եթե հավատան մինչև վերջ, եթե ինձ ստացվի, որ եթե սատանան ասում է ինձ ստացվի, որ իրանց մեռնելուց գոնե նենց անեմ չհավատան Հիսուսին, այստեղ ես հաղթել եմ, բայց եթե նրանք հավատալուց մեռնելուց էլ են հավատալու, նրանք թեև մեռնել էլ կապրեն, ու այստեղ գլուխը բռնած ուղղակի փախնում է սատանան, գիտես Աստվածաշնչում ինչ է գրված, հետաքրքիր մի հատ բան է գրած Հոբի գրքում, ասում է, «Անիծիր Աստծուն ու մեռի կինն», ասում Հոբին, եթե այդ պատմությանը ծանոթ է, ու ես երբ որ կարդում էի սիրելիներս, մի բան հասկացա, որ ամեն ինչ ուզում էր սատանան անել, որ մարդը Աստծուց հեռանար, նոր մահանար, մարդը անիծեր Աստծուն, նոր մահանար, մարդը խռովեր Աստծուց, նոր մահանար, մարդը վիրավորվեր Աստծուց, նոր մահանար, ինչքան մարդիկ գիտենք, ինչքան մարդիկ գիտենք, որ ժամանակին եկեղեցում էին, ժամանակին հավատքի մեջ կրակոտ ծառայողներ էին, կրակոտ մարդիկ էին, քրիստոնյաներ էին, ինչքան մարդիկ գիտենք, որ սատանան միգուցե հաջողվեց իրանց կյանքում, խռովել են այդ վերջի տարիները, Աստծուց են խռովել, ծառայողներից են խռովել, մարդկանցից են խռովել, սիրելիս, սա սատանային նպատակն է, որ մենք խռովենք Աստծուց, հեռանանք Աստծուց, անիծենք Աստծուն, նոր մահանանք, չլինես այդպիսին, հավատարի մեղի մինչև վեր, թե եվ քո հետ վատ են վարվում, դու հավատարի մեղի, անգամ Աստվածաշնչը ասում է, եթե դուք անհավատարիմ լինեք, Աստծո խոսքերն է մեզ, եթե դուք անհավատարիմ լինեք, միթե ես անհավատարիմ կլինեմ ձեր անդեմ, ես միևնույն հավատարիմ եմ լինելու, այտենց էլ մենք սիրելիներս մեկ-մեկ այսպես դիրքորոշում պետք է ունենանք, միգուցե ինչ-ինչ խնդիրներ ա եղել, միգուցե ինչ-ինչ հիասթափություններ ա եղել իմ կյանքում, բայց ես մինչև վերջ հավատարիմ կլինեմ Աստծուն, ու հավատարիմ կլինեմ Աստծո տանը, ու հավատարիմ կլինեմ Աստծո տասանորդին, ու հավատարիմ կլինեմ զոհերին, խոստմունքներիս, հավատարիմ կլինեմ ամենտեղ սիրելիներս, ամեն Աստված օրհնի քեզ Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, հալելույա, սիրելիներս, վերջի տեղն եմ ուզում կարդամ Աստվածաշնչում 2-րդ Կորինթացիների 4:16-18-ը, ասում է, և նրա համար չենք թուլանում, այլ թեև մեր դրսի մարդը փչանում է, բայց ներսի մարդը օրեցօր զորանում է, նորոգվում է, մենք չենք թուլանում, ասում է, այլ մեր դրսի մարդը անգամ, եթե այս փորձությունները, պրոբլեմները մեզ ինչ-որ նեղություն բերեն, բայց ասում են մեր ներսի մարդը օրեցօր նորոգվում է, նայեք ինչքան նման է իմիկվա ժամանակներին սիրելիներս, վիրուսներ են, բոլորը տանն են, ֆինանսական միգուցե խնդիրներ, ինչ-ինչ պրոբլեմներ սիրելիներս, միգուցե դրսի մարդը
օր-օրի փչանում է, բայց ասում է մեր ներսի մարդը օր-օրի նորոգվում է, մենք ավելի ենք մոտենում Հիսուսին, մենք ավելի ենք աղոթում, մենք ավելի ուղիղ եթերներին ենք մասնակցում, մեր զոհերն ենք անում, չենք կարողանում ընդդեմ տանենք բանկերով ենք տանում, մի խոսքով, ու Պողոս առաքյալը մի օր ասում է, ով մեզ կարող է բաժանի Քրիստոսի սիրուց, ինչը մեզ կարող է բաժանի Քրիստոսի սիրուց, հալածանք, նեղություն, անձրև, կրակներ, ու լավ ապրել, վատ ապրել, նեղություն, թե, չգիտեմ, սիրելիներս, ոչինչ, ոչինչ, մեզ չպետք է բաժանի Քրիստոսի սիրուց, ու հիշեք Պողոս առաքյալին, որ նամակներ էր գրում բանտից, ու ամբողջ եկեղեցին առաջնորդում էր բանտից, մի նեղվեք, սա, ես մտածում եմ տնից ծառայելը, տնից հավատարիմ լինելը ավելի ու ավելի հանգիստ ու հեշտ է, քան բանտում լինելը։ Աստված օրհնի քեզ, եղիր հավատարիմ։ Ես ուզում եմ մի քիչ շարժվեմ առաջ, վերջացնեմ ես 2-րդ Կորինթացիների 4-րդ գլխի 16-ը կարդացին 17-ը, որովհետև մեր այժմյան թեթև նեղությունները ամենագերազանց հավիտենական փառքի մեծությունն է գործում մեր համար, որ այս երևացող բաները չենք մտիկանում այլ աներևույթներին, որովհետև երևացողները ժամանակավոր են, իսկ չերևողները հավիտենական։ Չերևացող բաները մեր կյանքում հավիտյան են։ Մեր հայացքը պետք է ուղենք չերևացող բաներին, որն է չերևացողը, հավատքը, հուսացած բաների հաստատությունը, չերևացող բաների ապացույցը, չերևացող բաների ապացույցը։ Ձերնես, մենք չերևացողին ենք հավատում, որը ապացուցվելու է։ Աստված օրհնի քեզ, իմ կոչս է, որ չվախենաս, բայց այս չվախենալու հետ մեկտեղ մի քանի բանալիներ կա, որ մենք պետք է տիրոջ պատվիրանը պահենք, որ մենք պետք է Աստծո սիրո մեջ բնակվենք, Աստծո երկյուղ ունենանք, որ ասում ամեն բան Աստծուն սիրողների համար կպտտեմ դեպի բարին։ Աստված օրհնի քեզ Հիսուս Քրիստոսյանով, եղիր օրհնված սիրելիս։